Երևանի Վալերի Բրյուսովի անվան պետական լեզվաբանական համալսարանի ֆիզկուլտուրայի ավագ դասախոս Դավիթ Վահրավյանը 2009 թվականին պտտաձողի վրա երկու ձեռքով 350 պտույտ էր կատարել և Գինեսի ռեկորդների գրքում գրանցվել։ 26-ամյա նախկին մարմնամարզիկն այդ ռեկորդից հետո որոշել է զարգացնել հաջողությունը։ Նոյեմբերի 13-ին Հրանտ Շահինյանի անվան մարզադպրոցում մեկտեղված երկրպագուները սպասում էին նոր ռեկորդի։ Այս անգամ Դավիթ Վահրադյանը պատրաստվում էր ձախ ձեռքով պտտաձողից կախված 75 պտույտ կատարել։ Դավիթ Վահրադյանին քաջալերելու էր եկել նաև Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Հրանտ Շահինյանի անվան մարզադպրոցի տնօրենը ՀԱՕԿ-ի նախագահին հուշամեդալ հանձնեց։ Դահլիճում քար լռություն էր։ Ներկաները մտքում հաշվում էին յուրաքանչյուր պտույտը։ Յոթանասուներորդ պտույտից հետո ամբողջ դահլիճը մի մարդու պես սկսեց բարձրաձայն հաշվել։ Եվ այսպես ռեկորդը կայացած է։ Խոստացված 75 պտույտի փոխարեն Դավիթ Վահրադյանը 76 պտույտ կատարեց և երկրորդ անգամ Գինեսի ռեկորդների գրքում գրանցվեց։ Մենք հիմնականում պետք է կարողանանք սպորտի զարգացումը և օլիմպիական գաղափարների տարածումը մեր երկրում ավելացնենք, որ մեր վաղվա չեմպիոնները մեր այսօրվա երիտասարդներն են, որ պետք է մենք կարողանանք իրենց հնարություն տրամադրենք, որ նրանք լիարժեք զբաղվելու մեր երիտասարդների համար ուղեցույցը պետք է լինի առողջ ապրելակերպ, առողջ մտածելակերպ։ Հիմնականում մենք դրա վրա ենք աշխատում, որ ինչքան որ առողջ լինեն, ուժեղ լինեն, գեղեցիկ լինեն, այնքան փայլուն կլինի ամենից։ Դավիթ Վահրադյանի կատարած 76 պտույտը Գինեսի ռեկորդների գրքում գրանցելու նպատակով Հայաստանի ջութազնագրքի ղեկավարները տեսագրությունն առաջիկա օրերի ընթացքում ուղարկելու են Լոնդոն։ Բրիտանիայից դրական պատասխան ստանալու դեպքում Գագիկ Ծառուկյանը խոստացավ հանդիպել և պարգևատրել Դավիթ Վահրադյանին։